Իրանի պետությունը ունի իրոք հազարամյակներ, բառիս բուն իմաստով հազարամյակների պետականության պատմություն, ունի նաև կրոնական շեշտադրումներով միասնություն, հա, ի վերջո չմոռանանք, որ կրոնական պետություն է, իսլամական հանրապետություն է, եւ ավելի քան 45, այո, այսինքն այդ պետության եւ հասարակության ինքնության մեջ պետականության գիտակցումը խարսխված է կրոնական դոգմաների հետ եւ նման պետության հետ պայքարելը բնականաբար միավեկտոր չի կարող լինել, այսինքն պետք է տարբեր այսպես կոմպոնենտներ ներգրավել։ Նպատակը Իրանի թուլացումն է ճիշտ այնպես, ինչպես Սիրիայի եւ Վենեսուելայի, որը թույլ կտա Ամերիկային հասանելիություն ունենա իրանական նավթին։ Ինչպես հիմա ունի վենեսուելական նավթի հանդեպ հասանելիություն, սիրիական նավթի հանդեպ հասանելիություն, նպատակը շատ պարզ է։ Իսկն իրեն չի հետաքրքրում, թե Իրանում ով կլինի իշխանության։